երկու քաղաքացի որտեղ բանը քաղաքացի ծրագրի շատ ակաս թվերը բասը ասեք կառավարությունը պետք է կողմնաշինի չաջողություններ պետք է ունենա կոնկրետ տարիներ հա այդ թվերը ակասը ասեք վերահսկել կառավարությունը ասեք հարսա մի նպատակի թե չէ այստեղ դուրս մտածում միգուցե իրենք մտածում ինչ կարող են անել կանեն բայց այդ կարողն էլ պետք է ինչ-որ շեշ տվեր թվաբանական հաշվարկներ որը չի արվել կամ արվել է իրենք գիտեն հանդեպս փաստաթղթի մեջ համարը թե չի երկում շատ մեծ բարեցակություններ են շատ մեծ բարեցակություններ թե ինչ ասում ավելի դեպս հետո ենք որ պետական ծրագիրը կառավարության ծրագիրը մեկ տարի 5 տարի պետք է հստակ տարիների բաժանված լինի եւ տարես տարի օրինակի համար Հայաստանի Հանրապետությունը խոշոր երջերավոր ամասունի քաղաքական կապակասի թե անկման կգրել կառավարությունը մի միգուցե չկարողանա կատարել ցուցակ բայց հստակ նպատակը պետք է դրված այդ նպատակը չեն տեսնում ինչերից է ամենևս այստեղ մտահոգումը մեզ եւ թե որ կոր նախարարությունը պետք է կատարի որտեղ գյուղատնտեսին ինքը այսօր հանրապետության 25-ից 18 տարի վերցնենք 30 հիմա 25% համախառն արտադրանք տալիս որը որ շատ բարձր ծուցանիշ է եւ կուլտուրայի եւ շինարարությունի դեմանի եւ այլն որի համար պատժ ունենք գյուղատնտեսը ապրես գյուղատնտեսը նախարարությունը ինչևից է համենդեպս մենք դրանից էլ ենք դժգոհ չի կարելի անտեսել մի բնակավար տեսել միացյալ նահանգներում 5 առաջատար նախարարություններից մեկը դա գյուղատնտեսական նախարարություն է եւ պատական չի Ստալինը դեռ 1907 թվականին հայտարարել էր որ իր ռեֆորմները պետք է սկսի գյուղատնտեսությունից եւ մեծ ուշադրություն պետք է դարձվի գյուղատնտեր կարտադրումի յուղացու համար ինչպես վարկային այնպես էլ ուրեմն նրա խթանելու նկատումներ սուբսիդավորում ասկանեն ցիկը ռեֆորմատոր Ստալինը դեռ 100 տարի առաջ հույսը կապում էր գյուղի հետ որտեղ իրատեսական պատկերը կարող էին տեսնել գյուղում կոկոժերը գանա գյուղը ուներ նաև մեր հայրենական արտադրանքը դրսի շենքներ գրի որը կունենա պետության հաջողություն եւ բանակը ապահովված կլինի սննդամատերքը ցավոք սրտի թե ինչ եմ մտածում այսօր ուրեմն դերիտասարդ դերնակատուց հաս այլերը դես թե ինչ կարծություններ դուք ես ավադա առայտ ամնում մենք ինչ են մոտոնի հողոստորի մա կաշիտել մյուսը եսը ինչերից է մենք են մի բան կարող ես ուշաստել ես ես երիտասարդերի որ հիշեք կգա մի պահ որ պատասխանատվությունը խոսի եվ եստեղ խուսապելը պատասխանատվությունը ծանհանալը դիմել քանի որ իրենք իրենքները ժողովրդի ալիքի վրա ժողովրդը պահանջի վերիտենցից շատ հարմար է երբ որ թակավորին կամ իշխանի նշանակում է նշանակում է պատասխանատվության հետը բայց երբ որ ամբողջներն են հա չարենցը ասած ամբողջները խելագրում ասա հավիքի ու հետ հավիքի ու ես է ամբողջի դիմաց է պատասխան կտես իզա շատ դաժան պատասխան Գյուղորդով ինչ է սպասվում ձեր աշխատանքից չեմ կարող որտեղ այսօր մենք անհայտ ամառը այսօր ուրեմն նախարար ինքը տնտեսագետ է եթե չի ցավում նորից ես ու ինֆորմացիա ստացա որ յոր բանդել են նախարարության ծառայությունը մի գուցե սպավել են ամեն դեպքում այդ ինֆորմացիան ունենք անտեսվել է այն վերաբերում այդ վարկային կոմպոնենտները որ պետքա իթերտե բանկերի միջոցով գյուղացում հասնեն ասեմ դա բոլորի համար չի ամեն գյուղացի չի կարող ստանալ եւ պետությունը միջակայքը չէ որ գյուղացիներին ապահովել այդ հարկերը այսինքն այդ ռեսուրսը չունի
իջել է սուբսիդիա տեսեք, բարոյական շուկան ազատականացեց, որը մենք ուզում ենք, եւ այսօր բարոյականի գները չեն ներազացում այն կառավարության գները, որոնք սուբսիդավորված են մեր։ Այսինքն շուկան ազատականացնելուց հետո պետությանը հերոփայելուց հետո ուրեմն տեսեք, որ այս սուբսիդավորը պետք է գյուղացու տանք, ոչ թե բարոյականի փոխարեն ձեռբերի, որ մի քանի նախարարը հոգնան, ոտքերն ու ձեռքերը դառնան։ Նամենը դուս երկը աշխատանքի ֆրոնտը դուք ինչ կարի կարողություն է, այնտեղ ես ուղղակի մարդ չեմ դեստում, որ գնաք դեսում ու չկա մարդը չի դեսում։ Եսեք ասացեք ջերեի ռեսուրսների հետ կնոջ հետ կապված, առաջինը մեր կազմային ներկայությունը, որ հայտարարեց, այդ դիտի չի համապատասխան։ Քանի որ ինքը հիդրո էլեկտրակայանները բազմաբեր, մեր հիմնական դժվարությունը ջրավարներ ու դրանք հիդրո էլեկտրակայանները են, որոնք ջրը հիմնական ուրեմն անէֆեկտիվ օգնում, որոնք բայց ջրը մեկ օգտագործվում է էլեկտրոէներգիա ստանալու համար, որ անոնք ունեն են դա գվացու ջուր։ Ասացին գվացու ջուր դա, որ միջամես իշխանությունները որոշեցին, որ այն ջուրը տարին էներգետիկներին, որ չասին գվացու ջուր։ Գիտեք ինչ է գրում, ոնց որ ես բնակավարը ամենաանտեղ բնակավարը լինի, եւ տեսեք այսօր մեր իշխանությունները ասում են ծրագրերը հակազեմեն կան, հակազեմեն թողել են կարգի կադրեր արտադրում, այսինքն ամեն ինչ անում են, ամեն ինչ անում են, որ ես բնակավարը ինչ որ ստիլիզացնեմ, հա, սարքեն անպտղատու բնակավար, այսինքն գիտակցված են, կասկածում եք նրան։ Ես ասում եմ 25% ավախարիտարտադրիկի գյուղատնտեսը։ Ոնց կարա շատ կներեք պետության ղեկավարը, այդ 25%-ը չխարախուսի, եւ այդ բնակավարի նախարարությունը փակի։ Իսկ եթե 4 նախարարություն դիտեք Հայաստանը, մեկը պետք է յուրի դա։ Ուստի 25% ավախարիտարտադրիկի գյուղատնտեսը։ Մենք կարող ենք ասենք թե կուլտուրան, սպորտը չեմ արում, որ պետությունը ոնց կորոշի, բայց երկիրը պահող նախարարությանը այսօր անտեսը բարդովազը պետք է։ Իսկ որքան էր նպատակահար մարդ գյուղ նախարարությունը միացնել, դիտեմ ասում եմ, թե դարձա միացրել, թե նպատակը նա որ վերջնական բան։ Իսկ երեխային էլ պարզա, վերջին Верчи 10 տարին, հա, եթե չեմ ստանում, 10-15 տարին գյուղնախարարությունով որ տարբեր գրանտերի, տարբեր դրամաշնորհների, տարբեր ծրագրերի տակ մոտ 64 միլիարդ դրամ է դուրս գրվել։ Ու դուրս գրվել ոնց, տարբեր ծրագրերի հետո։ Կարծում եմ, որ սա լավ, ոչ թե որ ասենք թե ժողովուրդը տենց հետ է գործում։